Այս պահին աշխատում են նախկին նախագահների երկրորդ հանդիպման ժամկետները համաձայնեցնելու շուրջ։ Ազատությանը փոխանցեց Մայրաթոռի տեղեկատվական համակարգի տնօրեն Տեր Եսայի Քահանա Արթենյանը։ Չնայած տարաձայնություններին, Հայաստանի նախկին երեք նախագահները հրապարակավ պատրաստակամություն են հայտնել շարունակելու ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդի նախաձեռնությունը։ Ովելգա նույնի գուցե եւ ավելի վատ փաստաթուղթ է ստացել։ Հիմնավոր է։ Առաջին հանդիպումից հետո նախ Տեր Պետրոսյանը իր առաջարկները բացահայտեց։ Իշխանության նոնդիմությանը առաջարկում է Հայաստանի համար ճակատագրական այս պահին համատեղ որոշումներ կայացնել, կիսել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ ստորագրվելիք փաստաթղթերի պատասխանատվությունը։ Կապիտուլյացիա, այո։ Հայաստանը կապիտուլյացիայի ընդարկվել։ Մշկության մեջ կա ռուս կերասը։ Իշխանության շուրջ միավորմանը դեմ արտահայտվող Ռոբերտ Քոչարյանն իր առաջարկը ուղիղ չի հնչեցնում, բայց իմպերատիվ պահանջ է համարում իշխանապողությունը, որ բանակցողը փոխվի։ Դեմ չէ վիճակից դուրս գալու համար նաև Նիկոլ Փաշինյանի հետ քննարկումներին։ Տեր Պետրոսյանի առաջարկը, կատեգորիկ անընդունելի էր օրինակ ինձ համար։ Բայց մենք չենք ասել դրանից հետո, որ վերջ մենք այլևս այստեղ չենք գալու, որովհետև սա անընդունելի է մեզ համար։ Մենք դուրը բաց ենք թողել այո քննարկումների համար։ Հանդիպմանը մասնակցած երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը իր պատկերացումները չի կոնկրետացրել, եւ նախկին նախագահների լուծումները պետությանն ու ժողովրդին առաջարկելուն եւ պայքարի ոգին արթուն պահելուն է կողմ։ Նրա ղեկավարած ՀՀԿ-ի ներկայացուցիչներն էլ Սարգսյանի առաջարկները չեն բացահայտում։ Հիմնականում հանրապետականներից բաղկացած պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը ազատության եթերում չհամաձայնեց Տեր Պետրոսյանի հետ, թե ով էլ գա նույնը կամ գուցե ավելի վատ փաստաթուղթ է ստորագրելու։ Չմերժեց Ռոբերտ Քոչարյանի առաջարկը, նրա կարծիքով էլ բանակցողի փոփոխություն անհրաժեշտ է, անհնար համարեց Նիկոլ Փաշինյանի հետ բանակցությունը։ Ակնհայտ է, որ ինչ որ խոստում է եղել, որից հետո հետ քայլ է եղել, որը հիմա փորձում են ուժով պարտադրել, առնվազն հիմնական բանակցողի փոփոխությունը կբերի այդ բանավոր խոստումների չեղարկմանը։ Փաշինյանը ունի բանավոր խոստումներ տալու փորձառություն։ Հիշենք Սյունիքում զորքերի հետ քաշման հրամանը, որը չկար նոյեմբերի 9-ի համաձայնագրում, որը փաստացի մինչև այսօր չենք տեսել դրա գրավոր հրամանը զինված ուժերին, ՊՆՆ-ը չի ընդունում։ Իշխանությունից հայտարարում են, Փաշինյանի փոփոխության հարց չեն քննարկել, չեն քննարկելու։ Ինչի համար։ Որ ինչ լինի։ Ազգային ժողովի փոխխոսնակ Ռուբեն Ռուբինյանը կարծում է, եթե լինի նախկին նախագահների հետ հանդիպման բանակցային գործընթացը գաղտնազերծելու առաջարկ, վարչապետը չի մերժի։ Ներկայիս իրավիճակում քաղաքական համախմբումը միայն օգուտ կարող է տալ։ Բայց եթե անկեղծ լինեմ, ես չեմ հավատում, որ դա տեղի կունենա, որովհետև, ինչպես արդեն ասացի, Ռոբերտ Քոչարյանը ուզում է իշխանություն։ Ցանկացած հարց, որ դուք ինձ տաք, ինչու է Ռոբերտ Քոչարյանը անում սա կամ նա կամ անա։ Ես կասեմ, որովհետև նա ուզում է իշխանություն, որովհետև նա ուզում է իշխանություն, որովհետև նա ուզում է իշխանություն։ Անցած շաբաթ կաթողիկոսի հրավերով քննարկմանը մասնակցել էին նաև Արցախի նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանն ու Բակո Սահակյանը, որոնք մինչև այս պահը լռություն են պահպանել։